Երկաթ Production-ը ներկայացնում է։ Լուիզա Ներսիսյանը, Դավիթ Կացարավան, Արա Երնջակյանի հոբելյանական հաճախորդ մելոդրամայում։ Գիտես, ես նոր հասկացա, որ երկորն այնքան էլ քիչ ժամանակ չի երջանիկ լինելու համար։ Տղամարդու և կնոջ փոխհարաբերություններ ծայրահեղությունների թեժ մթնոլորտում։ Ինչ ես անում, ես չեմ բավարարում քո ոչ մի խոսքին, այդպես խաղալ հնարավոր չի։ Ես չեմ խաղում, դե կաչկա, դեմ չէ փոխում։ Պատահականություններ, որոնք փոխում են ճակատագրեր։ Ես խախտեցի խաղի օրենքները։ Դու ոչինչում մեղավոր չես։ Սովորական սիրախաղ, անսովոր հանգուցալություն։ Դու միլիոնատեր ես։ Անսպասելի պորտքումներ ու բռնկումներ։ Չմոտենաս։ Սեր ու հիասթափություն, ափսոսանք ու երջանկություն։ Կինոնկար 16 տարեկանից բարձր հանդիսատեսի համար։ Ես ինչ արեցիք, մենք ես ինչ արեցինք։ Հոբելյանական հաճախորդ։ 100,000 վայրկյան ես ուզում եմ ապրել շուտով։